Ուրեմն ես այն մարդն եմ, որ այս կյանքում ամեն ինչ կիսատ եմ թողում։ Ոնց ասեմ, որ հավատաք, այս գարդերոբումս գիտար կա, ռոլիկներ, մեկ էլ փադլի համար ռակետկեք։ Նու հասկանում եք, ես ուզում էի փադլ սովորեի։ Աշխարհում ինչքան դաս գոյություն ունի, ես գրանցվել եմ։ Նու ձեզ ոնց ասեմ, մաստեր կլաս, նու պարի մաստեր կլասի եմ գրանցվել, հասկանում եք, ես պարել չգիտեմ, եթե ելեմ պարեմ, չորս տեղից մեջքս կջարդեմ։ Միակ դասը, որ վստահ եմ, որ մինչև վերջ կգնամ, այդ Լիլ Բավիկյանի ու Ռուբոյի օնլայն կուրսն է գրաֆիկ դիզայնի ու UX UI-ի, որտեղ 2 ամիս սովորելու եմ գրաֆիկ դիզայն և 2 ամիս սովորելու եմ UX UI դիզայն։ Ու դրանից հետո գնալու եմ ընդունվեմ աշխատանքի, ստանամ բեշնի մեծ փողեր ու աշխատեմ երկրի որ կետից, որ ուզում եմ։ Ձեզ էլ խորհուրդ եմ տալիս, բավականին լավ մասնագետներ են, երկուսին էլ ճանաչում եմ։ Ես ենթադրում եմ, որ FOMO-ի հետ ինչ-որ խնդիր ունեմ, ամեն տեղ ուզում եմ գրանցվեմ, բայց իրոքում չեմ եթում։ Եթե հոգեբաններ կան իմ հետևորդների մեջ, գրեք, հասկանանք էս ինչ խնդիր ա, ինչպես կարելի է այն լուծել։ Հարսանիքս լինի, կեսից կթողեմ կեթան, որտեղ հետաքրքրությունս փախավ։